linum, vecilinum, mi andrevelinum. Et andreve, uneșat ietca, mazes, eva primeșat heru ietcăn cum. Ev carme gireța, fitnodin, țarevin, marcar. Vor poși. Հետո հոգնում է մի օր անձրևը եւ ասում է. Ես հոգնեցի։ Ես հոգնեցի։ Ես ուզում եմ գնամ մազերս կտրեմ, բայց անձրևը չեր ասկամ, թե ինքը ինչ վատ բան էր արել։ Եվ գնաց կտրելու։ Եվ իր եւ որ գնում էր վարսավիր նոց Վարսավիր էր անունը Լուսին էր, որ այդ ժամին դարել էր մանգա, ուզում ես ձեռքերը ցույց տամ, որ այդ ժամին դարել էր մանգա, հետո ասում է Լուսինը, ինչպես կտրեմ քո մազերը, կարճ կտրեմ, թե մի քիչ երկար թողնեմ, չէ, ասում է Անձրևը, շատ կարճ կտրի, մի քիչ առաջ արի, Սենց? Սյո։ Մի քիչ կարճ կտրի, ասում է։ Չէ, շատ կարճ կտրի, ասում է Անձրևը, եւ Լուսինը անցնում է գործի։ Կտրում է, եւ անցնում է Անձրևը տուն։ Գալիս է տուն, տեսնում է, որ ոչ մի լավ բան չի եղել։ Ծաղերը չորանում են, իրան ծաղիկները թորանում են, մարդիկ իրանց վատ են զգում փոշի մեջ, եւ ասում են ծաղերը, շուտ արա, մեր ջրի, մենք ուզում ենք ջուր խմենք, ասում են ծաղերը, շոքից մեռնում ենք, ասում են ծաղիկները, շուշուտ արա, մեր ջրի, մենք վատ ենք զգում մեզ, ասում են մարդիկ։ Հիմա ես կջրեմ, Եվ ասում է Անձրևը, հեսա ես ձեզ կջրեմ, ու ջրում է իրանց, մազերը թափ է տալիս, և հազիվ հասնում են իր կաթիլները տների տանիքներին, և ծառերը գնալով ավելին չորանում, ծաղիկները ավելի են թորանում, մարդիկ ավելի են իրանց վատ զգում, մի օր Անձրևը զարմանում է, եւ ասում է, չէ որ ես ձեզ ջրում եմ, ինչ է եղել, եւ ինքը ավելի ուժեղ է թափ տալի իր մազերը, եւ էլի էլ հասնում տունիկների տանիքներին, եվ Անձրևը մտածում է, եվ հասկանում է, թե ինքը ինչ վատ բան է արել, մի օր եկավ մեր ծևամբ, եւ ասում է, դոբր, հետո գալիս է մի հատ բարի ամբ, եւ ասում է, ինչ է եղել, Ախր ես շատ դմբո ամբ եմ, ես չեմ մտածել ծաղերի մասին, ծաղիկների մասին, մարդկանց մասին, եվ գնացի կտրեցի իմ մազերը, ոչինչ, մենք ես կօգնենք, մենք ես կիջացնենք ներքև, եվ դու կլնես բոլորին ջրես, դու ամբողջ օրը կմնաս երկիրում, եւ բոլորին կջրես, դու չես քնի, դու բոլորին կջրես ամբողջ օրը, սյո։ Եվ ինքը ամբողջ օրը բոլորին ջրում էր, սյո։
Partiu.